պետք է Գարեգին Բ-ն հրավիրվի ազգային ժողով։ Հայ առաքելական եկեղեցու բարենորոգման խորհուրդը հանդես է եկել հրատապ կոչով։ Պատգամավորները պետք է հարց տան, թե ինչպես են այս ճգնաժամային իրավիճակում շարունակում իրեն եկեղեցու գլուխ համարել։ Թող ինքը առաջարկի հնարավոր ելքեր։ Եթե չներկայանա նիստին, պատգամավորները պետք է ստեղծեն հանձնաժողով, որը կզբաղվի Կտրիչ Ներսիսյանի եւ նրա ապազգային կլանի դատաիրավական գործընթացի մեկնարկով, կմիջնորդի եկեղեցու ժամանակավոր ղեկավարումը ու տեղապահական ընտրությունների կազմակերպումը ընտրված թեկնածուի առաջնորդությամբ։ Բարենորոգման խորհուրդը հիշեցնում է, հայրապետական գահը զբաղեցրած անձը ու նրա շուրջ հավաքված հակապետական խմբակը պնդում են, որ Ավստրիայում եպիսկոպոսաց ժողովը տեղի կունենա, որտեղ պատժիչ գործողություններ են կիրառվելու արդարամիտ հոգևորականների հանդեպ։ Հարկ է պաշտպանել նրանց։ Ո՞րն է հնարավոր լուծումը։ Մնում է միայն մեկ տարբերակ՝ դատաիրավական անհապաղ միջամտություն, լուծելու տվյալ ճգնաժամը։ Պետք չէ մեր մեջ խորացնել անտանելի դարձած պառակտումն ու թշնամանքը, ասված է հայտարարությունում։